Հա, տեսես, կսիկ ուտելու ռամկա է իսկական։ Այս տարվա։ Ահա։ Միշտ մեղուի փեթակի մեջտեղ ամենատաք տեղն է։ Ցիկ, ցիկ, բռնե, ծանր է մի քիչ, ախպերս։ Արման ջան, դու ես ռամկին ուշադրություն դարձրա, մի տես, մեղուների 90%-ի գլուխները բջիջների մեջ է։ Տեսնես կը։ Այսինքն, դրսից ինչ որ մի բան բերում են, նեկտար են բերում ու սկսում են տեղավորել, վերամշակել։ Այսինքն իրանց գործն է։ Այսինքն ներսի աշխատավոր մեղուի գործն է։ Հա, տարբեր են, հա։ Տարբեր են։ Մեղուի աշխատանքը բաժանած է, սկսած մեորական ծնվածից մինչև ծերացած մեղուն։